гарни кристаллайн амовджур патмакан ахпюриц լսում Ազատ Արշակյանին, Ազատ Արշակյանին է լսում առաջին ալիքում նստած Արման Բաբաջանյանի, այո, Քոչարյան նսայ արե նրան, իհարկե որոշողը Նիկոլն է, որովհետև ինքը ժողովրդին տրալ, արդարություն, դատարանները ճիշտ են աշխատում, եղել է նման կարգի թալան, հիմա ես գիտեք, ինչ որ ժամանակահատված եղել ենք, նույն միջավայրի մարդիկ ենք եղել ընկերություն, բարեկամություն, ասենք անամոթությունը սահման ունի, ես այն մարդն եմ եղել, որ իրեն ուղակին դվեր են տվել թռչնաֆաբրիկա, այդ թռչնաֆաբրիկայից բանը մի հատ լաթի կտոր չի մնացել, փոշիացրել, հիմա թող գնա դեր այդ թռչնաֆաբրիկան, չկա, ինքը արդեն ծախել, հետո իրան նվիրել են, տվել են ուղակի գազալցակայան, հետքը չկա, հիմա ով է թալանջին, ընդ որում ասենք այդ ամենը եղել է ՀՀՇ-ի ժամանակ, բոլորին ես մի ազնիվ, այսպես ասած, ՀՀՇ-ական գիտեի, գիտեք ինչ ասեց այդ ՀՀՇ-ական, ասեց ՀՀՇ-ի ժամանակ, ասեց էր, ասենք գալիս էր, ասեր սեթով, ա գնա այս շենքը քոնն է, այդպես պատմ էր, կարկառուն մի օր երևի արունը կտամ, մտեմ դիրք ուներ ահագին, ազդեցիկ է, ասում էր մեկին, ասում էր գնա այս գործարանը քոնն է, անունով էին անում, գնա այս ինչի քան, ասում էր գիտես ինչն էր ուղղակի խնդիրը, մենք այնքան ապաշնոր էինք այդ հիմնականում, 99%-ը, ասում էր գործարանը դարձավ կես գործարան, ծախում էր, այդ կեսը դարձավ 400, 400-ը դարձավ 2000, 200-ը դարձավ 1000, վերջում դարձավ խանութ, խանութը դարձավ ավտոտնակ, ավտոտնակը դարձավ ոչ մի բան, ասում էր թե ապաշնոր էինք էլի, մենակ ծախում ապրում էինք, հիմա որդու տեց ապաշնոր ես, Ազատ Արշակյան, բանի պետ չես, չէ, քո ամբողջ կյանքում, ասեք մենակ այդ արել ես, հիմա դու եկել ես այդ բոմժանոցից, ՀՀՇ-ի դարձրել է, չգիտեմ ինչ, թալան, ավելի մեծ ահռելի խայտառակ թալան, չի եղել, դրանից հետո երկիրը մարդը, որ եկել հասցրել այն վիճակի, որ դուք բոլորը սկսել եք բարեկեցիկ ապրել, ինքը խոսում էր, թե երեք ընդամենը, թալան արել, սայ արել, բայց ցման ըստի Քոչարյանը բան, սայ։ Ուրեմն Ազատ Արշակյանը եղել է անկախական։ Այո։ Ազատ Արշակյանը եղել է քաղբանտարկել, ԱՄԿ-ի անդամ։ Եվ Ազատ Արշակյանի նկուղում իդեպ նաև ապորինի մեծ այն տարածքը, որ իրանը պատկանել, զենքեր են գտել։ Ապորինը էս մարդը դեռ չգիտեմ։ Անջելոջան, հենց դա։ Բայց քանի որ մենք ասում ենք, դես մարդը 10 տարին նստել է քաղբանտարկյան եւ այլն եւ այլն, էս ամեն ինչը լուր անցնում էին որոշակի հարգանք, բայց ինչ որ ասեն, անբարեականությունն էլ էլի սահման ունի։ Հիմա տեսեք, ես ինչի համար եմ սա ասում։ Ազատ Արշակյանը եղել է անկախական, էլի մարդիկ են եղել անկախականներ, ինքը նստել է եւ դրա համար իսկապես մենք բոլորս պիտի հարգանք ունենանք իր այդ անցյալի համար, եւ պետությունը, եւ պետությունը եթե ինչ որ բաներ իրան տվել է, դա փոխհատուցել են մի փոքր մասը, ինչ որ ինքը երիտասարդ տարիներին նստել է, բայց ուզում եմ մի բան ասեմ, Ազատ Արշակյանի, Ազատ Արշակյանի գլուխ գործոցը և իր կուրքը, դա Պարուր Հայրիկյանն է։ Հայրիկյան իրան այդպես չի պահում։ Մի րոպե, ես հենց այդ եմ ասում։ Եթե դուք ուզում եք իրականություն իմանաք, հարցրեք Հայրիկյանից, որովհետև բոլոր մնացածը գիտեն մի փոքր մասը, Հայրիկյանը գիտի բոլորի մասին ամեն ինչ, եթե Հայրիկյանը հիմա ունի իր կարծիքը և իր կարծիքը համընկնում է մեր կարծիքի հետ հիմիկվա վիճակի, հետևաբար Ազատ Արշակյանները չեն կարա ինչ-որ կարծիք արտահայտեն, որը ունենա արժեք։ Սա պարզ, սա պարզ։ Դու պաշտպանում ես Նիկոլին, ասում ես, իրանք իրար հետ մի մոռացեք։ Երկիրդ 75%-ը տվել է, 12,000-ը հողի տակ, ջարդե դու ինչի մասին ես խոսում, նայք, հիվանդ մարդ, մի մոռացեք, տեսեք, իսկ իրական անկախականները, որը Շանթ Հարությունյանն է, որը Պարուր Հայրիկյանն է, Աշոտ Նավասարդյանն էր, հիմա տեսեք, իրական նրանք ոչինչ չունեն համարյաթե, նրանք իրական անկախ գաղափարի մարդիկներ, իսկ նրանք, ովքեր սենց խաղացել են միշտ, օգտվել են ինչ-որ բաներից, հանրապետություն բլոկով ստեղծեց։ Ես շատ լավ հիշում, ես եմ մասնակցել այդ միջոցառմանը, Անդրանիկ Մարքարյանն էլ նստած էր հետևի շարքում, ես մասնակցել եմ, երբ որ իրանք ամեն ինչ անում էին, որպեսզի Հայրիկյանին, ԱԻՄ-ին քաշեն դրա մեջ, բայց ԱԻՄ-ը չմտավ դրա մեջ, իսկ Ազատ Արշակյանը մտավ, դարձավ պատգամավոր, ԼՏՊ-ի հետ, այդ նույն ԼՏՊ-ի գաղափարական հետնորդներն են այս Նիկոլականները,
Դրանք սա նույնն է, այն կարող որ ասում է։ Այդ դու լտպեք, ասում ես LGBT հասկացել, որ իշքան արդեն ասացել չի մոտը, այն չէ, խոսքի սկզբում որ։ Չէ, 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 լտպի մասին է խոսքը։ Հետևաբար ի՞նչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ այս մարդիկ կոնկրետ շահ ունեն, շահի հետևից գնում են։ Իսկ այն մարդիկ, որոնք իրական պայքարում են, միչև հիմա էլ նույն վիճակում են։ Ես ձեզ միշտ ասել եմ, այս պետության հիմնադիր հայրերը դա Պարուհի Հայրիկյանն և Վազգեն Մանուկյանն են։ Այդ մարդիկ չեն, ովքեր նրանց կողքը կանգնած են եղել, հետո էլ գրվել են, որ իբրե իրանք են դրա մեջ եղել։ Այսինքն իրականությունը մենք պիտի տարբերենք, թե չէ, թե անդրադ պիտի սա խառնենք իրար, սարքենք մի հատ շիլաշփոտ, ուզում եմ ասեմ, որ մարդիկ կան բարեբախտաբար դեռևս, որ այդ ամեն ինչը լավ գիտեն ու գիտեն, որը որից է դա։